Ժողովուրդ օրաթերթը գրում է. ԱԺ աշխատակազմի ղեկավարի պաշտոնում ըստ թերթի նախատեսվում է նշանակել ներկայիս ներքին գործերի նախարարի տեղակալ Դավիթ Համբարյանին, որը երկարամյա աշխատանքային փորձ ունի պետական կառավարման, տեղական ինքնակառավարման եւ մասնավոր ոլորտներում։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. 5 տարի դատարանում քննվող Թոխմախի Մհերի, Մհեր Սեթրակյանի դեմ հարուցված քրեական գործը կրկին ընթացքի մեջ է։ Ըստ հրապարակման փորձաքննության ավարտից հետո դատարանը վերսկսել է գործի քննությունը, իսկ Սեթրակյանի ընտանիքի անունը շրջանառվում է նաև այլ իրավական գործընթացների համատեքստում։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. Նոր գումարման ազգային ժողովում ՔՊԱ-ական պատգամավոր Գագիկ Գուրգեն Մելքոնյանը չի լինի, քանի որ ընտրական ցուցակում զբաղեցրել է 149-րդ հորիզոնականը։ Թերթը նաև անդրադառնում է նրա պաշտոնավարման ընթացքում հնչեցրած աղմկահարույց հայտարարություններին, ինչպես նաև հայտարարագրված եկամուտների և գույքային տվյալների փոփոխություններին։ Դե ինչ, այսքանն էինք պատրաստել ձեզ համար։ Մնացեք մեզ հետ և եղեք տեղեկացված։